Maksa inin kogmen, vorovete vazgi 90% sa Rusastanuma. Ai dra amare. Ba es tghi hayeri vichaka. Tghi hayeri vichaka kakhvats andghi hayeri vichaki. Tghi haye voch mi ban chi anum, meka voch ashghatank uni, voch mi ban chun. Isk ayn vor shakharavaz, avtomekinaner, tankatsum, antankatsum. Ey michev ima vor chenk miatse voch mekin, voch mi ban chi tangats, e? Ինչ է նշանակում մաքսային մուտքը միանալ։ Նշանակում է մաքսեր չմուտել, այսինքն գազը պետք է որ էժանանա։ Մնացած բոլոր մթերքները պետք է էժանանան, դա իմ կարծիքն է։ Այդուհանդերձ չի կարելի նաև ռուսներին նստացնել մեր գլխին։ Պարզապես քելացի դիվանագիտություն է անհրաժեշտ այստեղ բանը։ Երևի ինվեստիցիաները որոշեք Ռուսաստանի կողմից հիմնականում։ Հիմնականում դա, բայց Եվրոպայի կողմից ինվեստիցիաները դրա փոխարեն կարճացնեն իրար, քանի որ չենք հատում Եվրոպայից։ Կարծում եմ, որ նախագահի դիրքորոշումը միանշանակ ճիշտ է, որտեղ մենք բազմաթիվ թելերով կապված ենք Ռուսաստանի հետ, բայց միևնույն ժամանակ դա չի խանգարում երկրի ժողովրդավարացնել եվրոպական արժեքներին, ընդունելի արժեքներին համաշխարհային։ Դե մեր տնտեսության ամեն ինչը կապված է Ռուսաստանի հետ, Եվրոպային տալու մենք ոչ մի բան չունենք։ Ճիշտ կլինի, մենք Ռուսաստանի հետ մեր հարաբերությունը շարունակենք։ Իսկ մենք Եվրոպայից ոչ մի լավ բան սպասել չենք ունեցել, երբ չունենք էլ իմ կարծիքով։ Երկու ձեռքով կողմ։ Ինչու՞։ Դե որովհետև Ռուսաստանի շատ բան է կախված երևի։ Օրինակ, ինչ կախում ունենք։ Դե որ այն ժողովրդի երևի 60-70%-ը աշխատում ապրում է Ռուսաստանը։ Հենց մենակ դա ասում է իր ասելիքը։ Պետությունը ես թմա իր ինչ-որ դեմքն է կորցնում, էլի, իր ոնց ասեմ, ինքնուրույնությունը կորցնում է, ասենք մեծ կախվածության մեջ հանգնում, ասենք ազատ չի լինի։ Դե մենք միշտ էլ ինչ-որ մեկից կախված ենք, էլի, ամբողջ մեր պատմությունն ասեմ, էլի։